Բարի լույս բոլորին, սիրելիներս, մեզ մոտ կիրակի է, Հարության տոնի կիրակին է, ու այդ առիթով տունը խնկարկում եմ, ամբողջ տունը այսպես խնկարկում եմ։ Դրանից հետո նստում ենք սեղանի շուրջ և շնորհավորում Սուրբ Հարության տոնը։ Սիրելիներս, արդեն ժամանակը եկել է ձուղ խաղալու, երեխաները ոգևորված սպասում էին այդ պահին, քանի որ երեկ խաղացել էինք, հաղթողը ես էի, այսօր ևս հաղթողը ես դուրս եկա, բայց վերջում իմ ձվի դիմացի հատվածը կոտրվեց։ Մի խոսքով, սիրելիներս, շատ հավես ժամանակ անցկացրեցինք, խաղացինք ձուն, հիմա եկել է ժամանակը գնալու գերմանական խաղը խաղալուն, երեխաները դրան էլ են սպասում, քանի որ այստեղ դպրոցում անպայման խոսում են այդ մասին։ Ուսուցիչները երեխաները հարցնում են, թե Օստահազեն եկել է, իրենց բակերում շոկոլադներ կամ գունավոր ձվեր թաքցրել է, թե ոչ։ Այդպես, սիրելիներս, հիմա արդեն ժամանակն է, մենք էլ դուրս գանք, գնանք Օստահազեի շոկոլադները փնտրել գտնելուն, բայց մինչ կգնանք շոկոլադները փնտրելուն, Դավիթը այստեղ կկատարի Օստահազեի երգը։ Դե գնացինք վայելելու Դավիթի երգը։ Der kleine Osterhase fällt andauernd auf die Nase, ganz egal, woher lief, immer geht ihm etwas schief. Ապրի Դավիթ, հիմա գնում ենք Օստահազեի շոկոլադները գտնենք, չէ՞։ Կանգնի, սպասի, Դավ, սպասի։ Բանը, հիմա Օստահազեն շոկոլադներ ա, չէ՞, բերե պահկվածրել, որ մենք պետքա գնանք գտնենք։ Ու Դավիթը, հա, հիմա Դավիթը պետքա գնա մանգա գտնի Էլենի հետ։ Գտել ես։ Դավիթ, Դավիթ, արի, Դավ։ Ես 5 հատ եմ գցել։ Երկու հատ։ Ունեմ 5 հատ։ Հələ ինչ ես գտել, Դավ։ Դավիթ, արի, բան եմ ցույց տալի։ Վաու, էդի չա։ Հələ, Դավ, նայ, նայ ինչ կա ստեղ։ Դավիթ, Հենց է տոպրակը տան։ Հələ ինչեր ես գտել։ Վայ։ Բեր։ Իմ բաներն են։ Քոնն են։ Դավիթ։ Դավիթ։ Նայ, Դավ, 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 նայ։ Նայ։ Օ, մի հատ է։ Ես էս candy։ Այդ ամենալավ պահկված։ Նայ, Դավ, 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 Դավիթ, Դավիթ։ Թող Էլեն, թող։ Հələ նայ, հələ նայ։ Ու ես ունեմ։ Էլեն գնա, բանալի։ Ինչ կոնֆետներ են։ Կանչիկիս առաջվա դպրոցն ա, ստեղ ա փոքրերի դպրոց եկել, 4-րդ դասարանը։ Datenschutz։ Փոքրերի դպրոցի բակում ենք եկել, Օստահազ է անում։ Բայ հեսի մենք ենք թափել, վերցնենք, որ մեր կոնֆետների վրիպանցիկներից ա։ Հələ տենամ էլ որտեղ կա, օգնեմ երեխեքին գտնեն։ Դե եկեք, էս կողմի վրա ման եկեք։ Ուրեմն, սիրելիներս, Օստահազեի շոկոլադները փնտրել գտնելուց հետո վերադարձանք տուն։ Հիմա պատրաստվում ենք շնորհավորել քրոջս ամուսնուն, քանի որ այսօր իր ծննդյան օրն է։ Այս տարի իր ծննդյան օրը համընկավ Սուրբ Զատիկի օրվա հետ, քանի որ պետք է գնանք ռեստորան, իրեն շնորհավորելու ենք հյութով, մեքենաներով ենք գնալու։ Դրա համար ալկոհոլ չենք օգտագործում, հյութով ենք շնորհավորում։ Այստեղ հանձնում ենք մեր նվերները, Էլենան ա պատրաստել նվեր, մենք ենք պատրաստել, հանձնում ենք քրոջս ամուսնու նվերները, շնորհավորում ենք, ամեն մեկս մեր բարի մաղթանքներն ենք ասում ու այնուհետև շարժվում ենք դեպի ռեստորան։ Եկել ենք Ֆլենսբուրգ, գնում ենք եկեղեցի, չէ, քանի որ էլի այսօր Սուրբ Զատիկն է, կգնանք եկեղեցի, եկեղեցուց հետո կգնանք մի հատ նավերի մոտ, մի քիչ ման կգանք ու կգնանք ռեստորան, քանի որ այսօր Էլենայի պապայի ծնունդն է, չէ, իմ աղջիկ։ Էս ա մեր եկեղեցին։ Ինքը ուզում էր, լավ, հետո կասեմ։ Башни миру сим, Твоєму. Господь просвічення моє, Спаситель мій, кого боюся, Господь захисник життя мого, кого страшуся, Господь просвічення моє, Спаситель мій, кого боюся. Ուկրաիներենը։ Боже, ми поповнені з ним хрещенням у смерть, щоб як Христос воскрес із мертвих славою. Իրականում անակնկալի եկա, երբ որ եկեղեցում ուկրաինական պատարագ էր, քանի որ սա գերմանական եկեղեցի է և միշտ այստեղ գերմանական պատարագ է տեղի ունեցել։ Այս անգամ ևս սպասում էի, որ պետք ա լիներ գերմանական պատարագ, բայց ի զարմանս ինձ ուկրաինական էր ու շատ հաճելի էր։ Նստեցինք, մի փոքր մասնակցեցինք այս պատարագին, այնուհետև մոմ վառեցինք և դուրս եկանք։ Բեր, ես քեզնից վառեմ, Դիր։ Եկեղեցուց հետո գնում ենք էստեղի նավահանգիստը, մի փոքր էլ էնտեղ կզբոսնենք, այնուհետև կգնանք ռեստորան։ Դավիթ, ստե ինչ կա։ Հայ կա, չէ՞։ Հայը հայերեն ո՞նց են ասում, հային հայերեն։ Շնաձուկ։ Հայը շատ հեռու է։ Հա։ Ինչա։ Բոթ ա, հա։ Հեսա գնանք, ես քեզ գնանք այն նավահանգստի մոտ, այն կողմը։ Նայ ինչքան լավ նավեր կան դե։ Հելեն մեկը ինչ լավ նավ ա դա։ Նայում ես, հեն այն հեռվում։ Հա, օքեյ։ Էսի պաներով ա, էսի հավ ա։ Էլենս իր համար վերցրել ա, եկել ա։ Առինք տավար։ Ջանի, ասա։ Լավ, լավ ա։ Դե մեզ բարի ախորժակ։ Գնում ենք նկարենք, տենանք ինչ ուտելիքներ կա։ Արի ստեղից սկսենք։ Հա։ Հա, մի հատ տենանք սրա մեջ ինչ կա։ Ոնց է բացվում էս էստեղից։ Տենանք ինչ է։ Բրինձա, բրինձա, փակի, փակի։ Արի։ Նայ ինչ համով, համով բաներ կա։ Ստե սոուսներ ա, նայ։ Ստե պոմես մոմես ա։ Հիմա այ տենանք ստե ինչ զուփեներ կա, էսի զուփեներն ա։ Էսի ինչ ա, քո։ Փակի, տաք ա։ Նայ, էս էլ իրանց քթալն ա, սրանով են ուտում։ Հեսա նույն զուփեից ա, տաք, տաք ա։ Արի։ Հիմա գնացինք էս մյուս կողմը տենանք, էսի նայել ենք, նկարել ենք։ Հիմա արի էս ենք նկարում։ Մեր ամենասիրածը էս սունկն ա, որ սիրում կերել ենք, կշտացել ենք, հիմա եկել ենք ձեր համար նկարենք։ Մեկ էլ էս ենք շատ սիրում, չէ՞։ Էս նուդելն ենք շատ սիրում։ Դու չես սիրում, չէ՞։ Էս բրինձը ես չեմ սիրում, Գայանչիկն ա սիրում։ Սա հավ ա, սա էլ բադ։ Չինական ռեստորանի բադը ամենահամովն ա։ Էս դեսերտի մասն ա, հեսա կգանք դեսերտին կհասնենք, արի։ Ա, էսի չենք նկարել, ստեղ էլ կա։ Հավի միսիկներ են տարբեր։ Չէ, մի արա, չի կարելի, արի։ Քանի որ մենք չենք վերցնում, չի կարելի ձեռ տալ։ Հա, ստեղ էլ կա համով բան, որ շատ եմ սիրում։ Այս սա ա, մեկ էլ այ էն։ Էլ չհասնենք էն կողմ։ Դավիթն էլ այս սա ա սիրում։ Հա, իսկ ստեղ գրիլի տեղն ա, որը որ այս անգամ մենք չվերցրեցինք, որտեղ մենք այդքան էլ շատ չենք սիրում, չէ՞, գրիլը։ Էս հում, սա հում մասն ա, որ կարող ենք վերցնել ու տալ այնտեղ խորոված անել։ Հիմա արի տեսնենք ինչ հետաքրքիր մսեր կա ստեղ, պետք ա կարդանք հերթով։ Ինչ անենք։ Քո համար տաք ա, հեսա դուրս են գալի մի հատ հովանանք։ Հիմա նայենք, էս սա տավարի միսն ա, այս մեկը կենգուրուի, նայեք, հենա այնտեղ գրած ու նկարած ա։ Սա լամն ա, իսկ նա հնդկահավն ա։ Եղնիկի, նա էսի եղնիկի միս ա, սա գորտի տոտիկներ ա, հենա այնտեղ գրած ա։ Նապաստակի միսն ա, էն այս ա, սա հավի միս ա։ Ուրեմն այս մեկը զեբրայի միս ա, հենա գրած ա, այս մեկը էլի հավի միս ա։ Կա սենց հավի միս սոուսով և առանց սոուսը։ Գնացինք հիմա ձկների տեղը, տեսնենք այստեղ ինչ կա։ Ահա, այնտեղ էլ գրիլ են անում։ այսինքն բերում են, դնում են, գրիլ են կամ։ Հիմա այստեղ կա լաքս, գառնել, նայ, պանգասյուս, էս չգիտեմ, ցանդերը էս կա, գառնել, օկտոպուս, սա օկտոպուսն է։ Արի նայ, հայֆիշ ա, ակուլա կա ստեղ, նայ, հենա նկարը տենում ես, ակուլայի, հենա, հայֆիշ, այս, այ այսի ակուլայի միս ա, հայֆիշ ա։ Էսի բանն ա, խեցն ա։ Անի ինչ ֆիշ է։ Հա։ Ես եմ անի ինչ Հա։ Էսի մի հատ խաբը ֆիշ է, խաբը ֆիշ։ Ահա։ Ինքն ֆիշն ա, կլայնե սեփյան ա և մուշելներն ա։ Այնտեղ է սոուսներն ա։ Հիմա գնում ենք բանը, սուշիները նկարենք մի հատ էլ։ Նա ինչքան սուշիներ կա այստեղ։ Ահա, սա սուշիներն ա, այստեղ էլ այսպիսի զալատ ա, տարբեր։ Հիմա գնում ենք դեսերտը նկարենք։ Պաղպաղակի տեղ, այսպես, նայեք, տարբեր պաղպաղակներ։ Այստեղ կամպոտներ, մրգեր, մարշմելո, որ կարող են շոկոլադի մեջ թաթախեն, և այստեղ կա ժելեներ տարբեր, անանաս, սեղ, էկլեր։ Ահա, բա, ենք հիմա մի հատ քուխեններն են նկարենք, հերթ ա քուխենի տեղը։ Այստեղ ռեստորանի տնօրինությունը տեղեկացավ, որ այսօր քրոջս ամուսնու ծննդյան օրն է, նրանք այդ առիթով փոքրիկ նվեր էին պատրաստել։ Այստեղ մենք մոմ վառեցինք ևս մեկ անգամ, քրոջս ամուսինը փչեց մոմը և տնօրինությունը այսպես փոքրիկ գինի նվիրեց։ Կարծում եմ չինական գինի է, քանի որ վրան չինարեն է գրված և չինացի մի աղջիկ կար վրան պատկերված։ Դե ինչ, սիրելիներս, օրը ավարտվեց, վերադառնում ենք տուն և ես ձեզ ուզում եմ այստեղ հրաժեշտ տալ։ Մնացեք խաղաղությամբ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ նոր ու հետաքրքիր տեսանյութով։